ոգ ջուն սիրելիներս, հուսով եմ, որ բոլորդ լավ եք։ Ինչպես տեսնում եք, ես մի փոքր հիվանդացել եմ, քանի որ ձայնս երևում է մի քիչ փոփոխված է, գրիպ եմ մի փոքր, բայց ոչինչ։ Ուրեմն այսօր ձեզ համար պատրաստել եմ մի տեսանյութ, որը որ մի քանի տարբեր թեմաների վրայով կլինի։ Ուրեմն մազերիս խնամքի մասին, on-line գնումներից մասին եւ ոչ on-line գնումներից մասին։ Ինձ թվում է աղջիկներին այս թեման ավելի շատ է հետաքրքրում, որովհետեւ հետևորդներից շատերը մեծ մասը սիրում են իմ տորթերը նայել, մեծ մասը սիրում են աղջիկական թեմաները, որտեղ անթատ ինձ ասում են դեմքիդ խնամք, ինչ որ աղջիկական թեմաներով տեսանյութ նկարեմ եւ ինչու ոչ, ես մտածեցի մազերիս խնամքի մասին այսօր մի փոքր կխոսեմ եւ on-line գնումներից եւ ոչ on-line գնումներից մասին։ Ուրեմն այս վերջերս ես արդեն ընդունվել եմ աշխատանքի IT-ս պատճառով, միգուցե եւ չհասցնեմ, որ խոհարարական ավելի շատ տեսանյութեր նկարեմ, իհարկե կլինեմ, բայց ոչ շատ հաճախակի, ոնց որ ահա չէր, որովհետև օրական 8 ժամ աշխատում եմ, միջև գնալ, գալ, արդեն օրը դառնում է ժամը 6-ը, 7-ը եւ այլն։ Ուրեմն ես միշտ իմ մազերը լվանում եմ Head & Shoulders շամպույնով, բայց քանի որ այս վերջերս կրկնակի է սկսել թափել իմ մազերը, այնպես չէր, որ մազերս չէր թափում, մոտավորապես սկսել է թափել արդեն 3-4 տարի է, կամաց-կամաց սկսեց թափել, այնքան թափեց, վերջը մնաց այսքանը։ Ուրեմն այսքան մազը ինչքան որից մնացել է, սա 20%-ն է, ինչը որ ես ունեի, քանի որ ես ունեի փակտամ գանգող մազեր մեծ-մեծ ալիքներով, ու չգիտեմ ինչի ժամանակի ընթացքում այնքան թափեց, նամանավանդ այս աջ կողմիս հատվածը շատ է թափվել, եւ եթե անկեղծ ասեմ, եւ եթե կոպիտ չընչի, ինֆակտը տալիս է, որտեւ ես իմ մազերը շատ-շատ եմ սիրում, նամանավանդ սիրում եմ, որ իմ մազերը միշտ երկար են լինում, չեմ սիրում, որ կաղջ են լինում, բայց այս վերջում ես մազերիս ներքևի հատվածից այսքան կտրեցի, որովհետեւ նախքի շատ էր երկարել եւ որ թափվել էր ծայրերի հատվածները, շատ տգեղ էր, դրա համար մտածեցի կտրեմ։ Մի փոքր շերտեր է մնացել, բայց ինձ թվում է դա ժամանակետ կհավասարվի, եւ մտածեցի միգուցե եւ կարող է իմ շամպունից լինի մազաթափությունը, այդ իսկ պատճառով այս շաբաթօրը գնացի խանութ եւ ընտրում եմ շամպուն փորձելու համար, որ տեսնեմ արդյոք իմ մազերին գալիս է թե ոչ, եւ վերցրեցի այսպիսի Garnier ֆիրմայի Merlot շամպունը։ Երևի տուփին նայելով դուք կմտածեք, որ էժանագին շամպույն է, ասեմ, որ Head & Shoulders-ից դաժե սանտիմներով մի փոքր էլ թանկ է, որովհետև մոտարապես 5 եվրո արժե։ Ֆրանսիացիները շատ են ուշադրություն դարձնում ինչ որ փայտը փչացնելու կամ պլաստիկը փչացնելու վրա, դրա համար իրանք այսպիսի տուփեր են ստեղծել եւ ասում են, որ այս 500 մգ-անոց մեծ տուփը համարժեք է 2 հատ այսպիսի փոքր տուփերի, շամպունի տուփերի, եւ որ բնությունը պահպանեն, շատ չախտոտեն, չգիտեմ, իրանք այդ պատմական բաները, որ իրանք միշտ ամենից ուշադրություն են դարձնում թղթերին, որ այն նամակները աշխատում են թղթով չուղարկեն, ինտերնետով փոխանցեն մայլերին եւ այդպես շարունակ։ Ուրեմն ես ա վերցրեցի, որովհետեւ կարդացի վրան, որ գրված էր, որ մազերը, եթե փշրվում են, մազերին շատ լավ է փշրվելու դեմ, որ մազերին փայլ է եւ փայլ ու փակտամություն է հաղորդում, եւ շատ հեշտ է կարողանում մազերից ցանրվածք տալ։ Կփորձենք, որպեսզի տեսնենք արդյոք այս շամպունը մազերից կգա թե ոչ, որովհետեւ ես մի անգամ փոխեցի իմ շամպունը եւ Yves Rocher-ի կանաչ տուփով շամպուններից ծաղիկի հոտով գնեցի, իբր թե վաճառողին ասել էր, որ լավն է։ Եվ մազերս լվանալուց հետո արմատներս ոնց որ յուղոտված մնացած լիներ, յուղոտ է, ու այդպես ես փոխեցի ու մնացի այդպես էլ Head & Shoulders-ի կողմնակից, կփոխենք եւ հետո արդեն ցույց կտամ լվանալուց հետո, թե ինչպես է մազերը, արդյոք փոփոխություններ կա, թե նույն բանն է։
Եվ նույնպես վերցրել եմ Էլի Գյարնիե ֆիրմայի այսպիսի մազերի մասկա ավոկադոյով։ Ուրեմն ես պիտի այս մեկով առաջին անգամ լվանամ։ Ասեմ, որ այսի մազերը երկու անգամ եմ լվանում, առաջին անգամ լավ լվանում եմ, հետո երկրորդ անգամ եմ լավ լվանում, որպեսզի արմատներս լավ լվացվի։ Չգիտեմ դուք այդպես եք անում թե ոչ, բայց ես ձեզ խորհուրդ եմ տալիս երկու անգամ լվանակ մազերը, շամպուն անեք ավելի շուտ, ոչ թե երկու անգամ լվանակ, որովհետև արմատները ավելի լավ են լվացվում այդպես։ Ուրեմն առաջինը այն ժանով լվանալուց հետո պիտի լավ վերցնեք այս մասկայից եւ անեք արմատներին, լավ անցկացնեք արմատների ամբողջ հատվածները եւ 3 րոպե թողեք արմատներին այդպես կսած ու հետո լավ սկսեք լվանալ արմատները։ Սա է նույնպես մազերի որակը լավացնելու համար է, փշրված մազերի համար է, վնասված մազերի համար է, էլի փափկացնում է մազերը եւ ավելի հեշտ է կարողանում սանրված տան մազերիդ։ Եվ այդպես, հուսով եմ բան չեմ մոռացել ասել։ Հա, եւ փայլ է հաղորդում մազերին, ամենակարևորը փայլը։ Շատ կարևոր է մազերի փայլ ունենալը, որտեղ կրկնակի գեղեցիկ է դարձնում։ Սա այսպես, սա իմ մասկան եւ շամպույնը, ես այս տեսանյութի մեջ նաեւ կներբեռնեմ այս շամպունով եւ մասկայով լվանալուց հետո կֆենեմ մազերս կամ չգիտեմ գանգող բնական կթողեմ եւ կտեսնենք տարբերությունը։ Սա այսպես, ուրեմն ես քանի որ արդեն ցուկտեր է եկել եմ վատ եղանակները, ես Zalando կայքից պատվիրել եմ ձմեղային սապոկներ, այստեղ սրանց բուչին են ասում։ Իմ համար հայերենով երևի չէ, բայց ես կասեմ բացին կեքեն, ոչ թե սապոկ, որովհետև սապոկը մի տեսակ, չգիտեմ, իմ համար ասի բացին կեքեն, այստեղ ասենք բուչին։ Գեզ ֆիրմայի, ճիշտն ասած ուրիշ էի ուզում վերցնել, մի փոքր ավելի կարճ եւ բութասի նման էր ավելի շատ, բայց հետո մտածեցի այս մեկը ավելի լավն է, այսպես կոպիտ է երևում, բայց երբ որ հագնում ես, արդեն ոտքի վրա տեսք լավ փոխվում է, կողքերը ամբողջությամբ սև քարերով են եւ ասեմ հետը դրել են նաեւ այսպես նույն քարերից, եթե հանկարծ կորցնեմ, ընկնի, կարող եմ նորից կպցնել։ Գինը 150 եւ այլ մոտարապես, որտեղ 145 թե 149 էր ունդե մի քանի սանտիմ, ինչպես միշտ ֆրանսեսներ սիրում են ամեն մի գնի վերջում 99 ավելացնեն, չգիտեմ ինչի։ Այսպես սա երևի կնկարեմ, կտեսնեք ոտքիս վրա, որտեղ ոտքի վրա լավ ուրիշ է։ Սա Zalando-ից էի պատվիրել։ Հիմա տեղավորը մենք շարունակենք։ Հիշմեք Հայաստանում, երբ որ փոքր էինք, մեր ծնողները միշտ ասում էին, որ սապոկի մեջ բուրդ լինի, հանկարծ երեխուս ոտերը չսաղի։ Հիմա էլ այդպես բաներ չկա, չգիտեմ Հայաստանում կա թե չկա, ես որ հիմա որ իմ սապոկի մեջ բուրդ լինի, ես հաստատ չեմ հագնի, կնեղվեմ, չգիտեմ, չեմ սիրում, էլ ինչևէ, ուրեմն գնացել էի Զարա, ուզում էի շատ հասարակ սվիտեր, չափից շատ հասարակ, եւ երկար ժամանակ մանգալուց հետո վերցրեցի այսպիսի հասարակ սև սվիտեր, ասեմ շատ թեթև է ու ամեն ինչի հետ այսպիսի սվիտերները սազում են, եւ քանի որ ներկա պահին իմ գործի բնույթը այնպիսին է, որ ես էլ չեմ կարող ինձ թույլ տալ աշխատանքի գնալուց մանկական հագուստներ հագնեմ, մանկական ասելով, քանի որ ես մուլտֆիլմերի մեծ սիրահար եմ, ես շատ էի սիրում թեկուզ աշխատանքի գնալուց, ասենք թե Միկի Մաուս վերնաշապի հագնեմ կամ ինչ-որ սվիտեր, որի վրա Վինի Պուխն է, բայց հիմա քանի որ ես քաղաքապետարանում եմ աշխատում, բոլորը կոստյում շալվարներով են ու շատ դասական են հագնվում, մաքսիմում ովքեր որ հագնում են այնպիսի սվիտերներ ամենօրյա, սա երևի այսպիսի հասարակ սվիտերներ են,
որ ինչ-որ մանկական բաներ չլինի, որտեղ սա մեծահասակ մարդիկ են, երևի օրինակ մեր աշխատողների մեջ, որ մենք երեքովը սկսել ենք, ամենափոքրը ինչպես միշտ ես եմ, որտեղ մեկը 42 է, մեկը 32, ես էլ 25։ Դրա համար հագուստին շատ մեծ ուշադրություն պետք դարձնեմ եւ դրա համար վերցրեցի այսպիսի հասարակ սվիտը, որ ամեն ինչի հետ կարողանամ համադրել, ասեմ գինը, որ ընդամենը 19 եվրո եւ 95 սանտիմ է, ընդհանրապես թանկ չէ, հաշվի առնելով, որ ամեն ինչի հետ կարող ես հագնել, թե ջինսերի, բաց գույնի ջինսերի, թե մուգ գույնի ջինսերի, թե կլասիկ շալվարների, թաբատների կներեք։ Եվ հաջորդ օրը, երբ որ գնացի զաղայց այս սվիտերը գնացի, մտածեցի գնամ Primark, որովհետև ես դեռ Primark-ից ինձ ոչինչ գնաց չկամ, ոչինչ ասելով մեկ անգամ այս պայուսակն եմ գնել, գնացի այն վերջին սենյակից բերեցի, որ ձեզ ցույց տայ։ Էլի Mickey Mouse-ով ես ուրեմն այս պայուսակը գնել եմ, երբ որ ինչքան ժամանակ արդեն 1 տարի կլինի, գնել էի, որ իբրև գնանք հանգստանալու կամ ինչ որ կաղ ժամանակով 1-2 օրով տեղ, մի քանի ձեռք հագուստ դնեմ եւ հետս տանեմ, ու այդպես էլ այս պայուսակը ես դեռ չեմ օգտագործել, դնում եմ այստեղից այնտեղ եւ ինքը քանի որ սպիտակ գույնի է, արդեն գույնը փչանում է, ահա տեսեք, ես դեռ այս սրանք չեմ հանել իր յաղնիկները, այսպես մնացել է, հուսով եմ որ մի օր կբռնեմ, ու մտածեցի գնամ փորձեմ մի քանի հագուստ ընտրեմ Primark-ից եւ որակը տեսնեմ, միգուցե եւ որակը լավն է, միգուցե եւ չէ, ու այդպես եթե լավը եղավ, որտեվ սա աղջիկները գնում են այստեղ, որ գնում է Centre Commercial, բոլորը Primark-ի տոպրակներով են, եւ մտածում ես ինչ են ծախում, որ ծախ գնում են, ամեն ինչ գնում են։ Հիմա ցույց տամ, թե ինչ եմ ես այնտեղից ինձ ընտրել, չծիծաղակ։ Ուրեմն ես վերցրել եմ այսպիսի ականջները փակելու համար, չգիտեմ ինչա, աբադոկա, ինչա, համենայն դեպս, երբ որ շատ ցուրտ է լինում եւ ականջները ցանկանում ես ծածկել, կարող ես այսպես դնել եւ փրկես ականջները ցրտից։ Ես որ ցույց տվեցի ինչ եմ գնել, ինձ ասացին լավ չէր բարձր դնել ականջներիդ։ Ճիշտն ասած, ես փոքր ժամանակ փոքր հասակում ավելի շուտ ունեի սրա վարթագույնը, բայց անգամ փոքր ժամանակ ես ամաչում էի դնել, բայց չգիտեմ ինչի մեծացա եւ իմ ձեռքով գնացի եւ գնեցի սրանից, չգիտեմ կօգտագործեմ թե չէ, բայց շատ էի ուզում գնել եւ այդպես էլ գնեցի։ Վերցրել եմ այսպիսի սվիտեր, առաջին հայացքից նայում ես, հասարակ սվիտեր, հա, ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ, եւ այնպես հատեսք տված, իբր թե ներքևի հատվածից դու ինչ որ ուրիշ բան ես հագել, սաղոչկա երևի սպիտակ գույնի, բայց կպած է ներքևի հատվածում, ոչինչ չկա։ Եվ սրագինն էլ ասեմ, որ ապշած էի գնի համար 16 եվրո ընդամենը։ Կտեսնենք մի քանի անգամ հագնելուց հետո արդյոք որակը լավն է թե ոչ, բայց դե գնի համեմատ, եթե 2-3 անգամ է հագնես, էլի ինչ որ մի բան ա, ուղղակի որ վարթագույնը մի փոքր սիրուն էր, դրա համար վերցրեցի։ Եվ վերցրել էի տաբատ, որը որ ես արդեն կրել եմ, ուղղակի ցանկան մեծից տալ, լավ հասարակ, ինքը բարակ սև ջինսից, ասեմ որ շատ դուրս եկավ, թե ինչպես է նստում վրա, թե ձևը, թե ոտքերի այս ներքևի հատվածը, շատ-շատ հարմար էր, եւ ինձ թվում է, որ իմ այս բացին կեքի հետ, իմ ձմեղային սապոկների, լավ կհամադրվի եւ կսազի մեկը մյուսի հետ։ Այսօրվա համար երևի այսքանը, ասեմ, որ ես էլի ուրիշ տեսանյութեր եմ այսպես պատրաստում, դեմքի խնամքի հետ կապված, թե ինչ կրեմներ եմ օգտագործում, թե ինչ մասկաներ եմ օգտագործում, ինչով եմ դեմքս խնամում, քանի որ ես արդեն ունեմ պատրաստած արդեն
հասկաներ եւ մենք դա միասին ամբողջը կփորձենք։ Չգիտեմ, սրանց առաջ կլինի թե սրանց հետո, համենայն դեպս անպայման կլինի, որովհետեւ ես էլ ինքս նայում եմ այն աղջիկներին, ովքեր որ թիթիզական ինչ որ դեմքի խնամ կամ մակիաժ են ցույց տալիս։ Ինձ թվում է, մեզ բոլորիս էլ դա հետարքրում է։ Ներեցեք։ Եվ այսքանը կլինի այսօրվա համար, հուսով եմ, որ ձեզ դուր կգա եւ կհանդիպենք հաջորդ տեսանյութի ընթացքում։ Խոսք չեմ տալիս, որ շատ շուտ կլինի, քանի որ չգիտեմ ժամանակ կունենամ թե ոչ, համենայն դեպս անպայման կլինի։ Դե ինչ, մաղթում եմ ձեզ եւս մեկ անգամ հաջողություն, լավ մնացեք, ձեզ հետ էլ ինչպես միշտ Նելին, ովքեր որ առաջին անգամ են տեսնում իմ այս տեսանյութը, չմոռանաք բաժանորդագրվել, սխմել զանգակի վրա, որպեսզի անպայման դիտեք իմ հետագա տեսանյութերը։ Այնպես որ հաջողություն, կհանդիպենք հաջող տեսանյութի ընթացքում։